Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ ոքից չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենակ միայն մեկ Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում, երկինքը իր ճիշտ պատճենը հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է կռվել, պարզապես Նարեկն այստեղ է կռվել, պարզապես գիտենք ժայռից վանք կերտել։ Քարից շինել ձուկ և թռչուն կավից, ուսուցման համար է աշակերտ է գեղեցկին, բարոշ վսեմին, լավի, լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում երբ եղել ենք շատ ու եղել կանգուն։ Դարձյալ դեռ չենք շել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բազկի։ Երբ է գերել ենք լոկ մեր գրքերով, երբ է տիրել ենք լոկ մեր ձիրքերով, պարզապես մաններ մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնակամ նրան չենք տրվել։ Ու երբ ճարահատ մեր հողն ենք թողել, որ էլ որ հասել, որտեղ էլ եղել, ջանացել ենք մենք կամ ենք իր համար, շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամեն տեղ երգել, հասնել են բերքեր, ամենքին տվել մի տեղ կառար ձեռքեր, պաշտպանել նրանց հոգևոր ցրտից, ամեն տեղ թողել մեր աչքից ցոլանք, մեր հոգուց մասունք և մեր աշխարհ սրտից։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խանդությամբ ցնծալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեզ արված բարության տակից, մեկի փոխարեն 10 հատուցելով, հոգուտ արդարի և բարեգակի, մենք գիտենք ու վերկել մեր կյանքով լավ, բայց թե կամենան մեզ բռնի վառել։ Մենք գիտենք մխալ և կրակ մարել, իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վառ կերոն և գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում։ Եվ ինչով պիտի չպարտանանք, կանանք պիտի լինեն ու դեռ շատանա, մեմ ինչով պիտի չփրտանանք, կանամ պիտի լինեն ու դեռ շատանա, մեմ ինչով պիտի չփրտանանք, կանանք պիտի լինեն ու դեռ շատանան, մեկ ինչով պիտի չփրտանանք, կանամ պիտի լինեն ու դեռ շատանա։